Bolor oldu men baston gravi halanın zor din. Որ քաղաքական ուժի կամ գործչի հետ եք հույսեր կապում։ Հույսեր կապում։ Դժվար է ասել։ Դժվար է ասել, բայց ոչ այս քաղաքական խմբի հետ։ Քաղաքական գործից ուժ չկա։ Վարչապետ են ներկայիս, Նիկոլ Փաշինյան։ Չեմ կարող ասել, հիմա այնպես է դարել, որ հույսը կոտրվել է, կորել է։ Հերթով Հայաստանը մաս-մաս տալիս ենք շուն ցեղերին։ Եվ ուրանում ենք, մենք որ ունեցել ենք Հայաստան։ Ում հետ ույս է կապել։ Ոչ մեկ հետ։ Ինչու՞։ Ես իմ բոլոր ուզումեն բաստոն գրավը հալանը ժողովրդին։ Մի գուցե նախկին նախարարը պաշտպանության նա կարողանա բանակը ստեղծի վերականգնի, որպեսզի ես փոքր Հայաստանը տարածքը գոնե կարողանակ պաշտպանել։ Ոչ մեկի։ Չեմ վստահում։ Երևիտե ոչ մեկի, չգիտեմ։ Ոչ մեկի։ Ինչու։ Ոչ մեկի վրա ուշ չկա։ Ոչ մեկի։ Ինչու։ Որտև չեմ տեսնում։ Ոչ մեկի։ Մոսկվա։ Մեր Հայաստանի իրական քաղաքականությանը, մեր հանրապետությանը։ Չգիտեմ ինչ ասեմ, ոչ մեկի հետ։ Ինչու։ Դե որ մենք սկսում ենք շիշանակում, միջև վերջ կաղդմա, երբ ես իշխանախորուժի հետ խոսալու բան չկա։ Չեմ տեսնում նման մարդ Հայաստանում։ Ույն են, քան որ դավաճանությունը շատ է, շատ-շատ է դավաճանությունը։ Այս երկիրը երկիր դառնա այն դեպքում, եթե դավաճանին դա կհարի։ Այդ դեպքում Հայաստանը կդառնի Հայաստան։ Ոչ մեկի։ Ոչ մեկի։ Արդեն հոգնել ենք այդ հարցերով զբաղվելով, որտեղ ոչ մեկը արդյունք չեն տալիս, ոչ մեկի ցույց չունենք։